2021 թվականն իր բազմաթիվ դժվարություններով հանդերձ գրահրատարակչական տեսանկյունից կարելի է արգասաբեր համարել։ Տարեվերջյան ամփոփումները ցույց տվեցին, որ 2021 թվականին 600 եւ ավելի գրքեր են հրատարակվել, այսինքն ակտիվորեն ողջ տարվա ընթացքում աշխատել են հրատարակիչները, թարգմանիչները, գրողները, խմբագիրները։ Սա մի փոքր տարօրինակ կարող է թվալ, սակայն այդպես է եւ հարցեր են առաջանում, թե ինչ գրքեր են հրատարակվել, արդյոք վերջին 2 տարիներում աշխարհում եւ նաեւ մեր երկրում ստեղծված իրավիճակը ինչպես է արտացոլվել գրահրատարակչական ծրագրերով եւ ինչ կարելի է ընթերցել այս տարի, եթե նախորդ տարի չեք հասցրել ընթերցել այդ հրատարակված գրքերը։ Այս թեմաների շուրջ զուգահեռ զրուցելու ենք գրականագետ Արքմենիկ Նիկողոսյանի հետ եւ զրուցելու ենք Երևանյան ամենասիրելի թանգարաններից մեկում Հովանես Թումանյանի թանգարանում։ Ողջույն Արքմենիկ։ Ողջույն Հայկ։ Տարվա առաջին հաղորդումը փորձեցինք այսպես սկսել, այսինքն ընթերցողներին, մեր հեռուստադիտողներին որոշակի տեղեկատվություն տանք, թե անցյալ տարի ինչ գրքեր են հրատարակվել եւ նաեւ խորհուրդներ տանք, թե ինչ կարելի է ընթերցել ի վերջո 600, չգիտեմ, եթե ստեղ առանձնացնենք գեղարվեստական գրքերը, երևի փոքր քիչ կլինեն, բայց ամենայն դեպքում գրքեր են հրատարակվել բազմաթիվ քանակ եւ մարդիկ էլ չեն կողմնորոշում, թե ինչ ընթերցել եւ ելի շատ կարեւոր հարցեր, որոնք արձարծեցի, եւ տարեվերջին ինձ տարբեր առիթներով հարցնում էին, թե որքան գիրքեր է տարակվել, ինչ գրքեր են հրատարակվել, եւ երբ պատասխանում էին, մարդիկ զարմանում էին, որ այս ստեղծված իրավիճակում հոգեբանական, հասարակական, քաղաքական եւ այլն դեռևս գրքեր են հրատարակվում այդքան մեծականակ, եւ մարդիկ գրքերը գնում են, ընթերցում են, արդյոք սա տարօրինակ չէ։ Տարօրինակ չէ, ինչպես ասում են, նորմալ է, պարզապես մենք տարիներ շարունակ հետ ենք վարժվել նմանատիպ իրավիճակների եւ դա բերել է նաեւ հոգեբանական այլ ընկալումների։ Ուզում եմ ահա դա տարօրինակ համարողներին այսպես հիասթափեցնել, իրականում 600 գիրք, դրանք ընդհանուր գրական, գեղարվեստական եւ թարգմանական գրքերն են, որ լույս են տեսել Հայաստանում, իրականում ամբողջ գրքի քանակը 2021 թվականի համար մոտ կրկնակի, եթե ոչ ավել, շատ է։ Իհարկե դա կարելի էր ակնկալել նաև այն առումով, որ հասարակությունները սովորաբար, եւ դա նախորդ տարիներին փաստվեց, երբ որ ունենում են անկումային տրամադրություն, երբ որ էգզիստենցիալ վիճակներ են ծագում աշխարհում տարբեր պատճառներով, կոնկրետ մեր համար եւ համաճարակ եւ պատերազմ, ապա մարդը մղվում է դեպի գիրքը։ Եվ գիտելիքի առումով, եւ ինֆորմացիայի առումով, եւ նաեւ սթրեսից դուրս գալու առումով։ Այստեղ մի փոքր այլ հարց է, որ հրատարակչական ծրագրերը բնականաբար կազմվել եւ փորձում էին իրականացնել նախկինում ձևավորված այսպես թելադրանքներով, այո, եւ այն հեռանկարներով։ Եւ այդ վիճակները որոշ անակնկալներ բնականաբար բերեցին, ասենք շատ ավելի նախատեսված էին վստահեմ, որտեղ շատ մոդեր մոտիվացիոն, ինչ որ բան գրքեր, որոնք վերջին 2 տարիներին մի քիչ քչացան, փոխարենը ասենք ասպարես բերվեցին գրքեր, գրքին անդադարձ եղավ շատ գրքերի, որոնց մասին նախորդ տարիներին այդպես խոս չկար եւ հրատարակիչները չէին նախատեսել, բայց պատերազմը հատկապես մեր երկրում եկավ, ահա գաղափարապես նաեւ վերարժեվորումների տարբեր հոգեբանական ընկալումներ բերեց նոր, եւ որոնց թելադրանքով նաեւ նոր գրքեր լույս տեսան։ Ինչ վերաբերում է նրան, թե կարթան, որը կարթան եւ այլն եւ այլն, եւ դա ընդհանրապես իհարկե մենք անդրադառնանք, բայց նորից անդրադառնանք այս բաղադրումներով, որտեղ բաղադրումներին, որոնք տեղի ունեցան հրատարակչական ծրագրերում, իսկապես մի բան է տեղի ունեցել, որ իրապես պետք է երևի թե միշտ լիներ իրականում, այսինքն միշտ մեծ ուշադրություն դարձվեր մեր միջնադարյան մատենագրությանը, մեր ժողովրդական բանահյուսությանը, հատկապես այն ստեղծագործություններին, որոնք որոշակի այսպես գաղափարախոսական ուղղվածություն ունեն եւ նպաստում են օրինակ հայնասիրական տրամադրությունների, հայերենի նկատմամբ, հայերենի մշակույթի նկատմամբ այս ուշադրության մեծացմանը, եւ այս առումով ուրախալի է իհարկե տեսնում ենք, որ հրատարակչությունները անդրադառնում են մատենագրությանը, հրատարակվում են, հրատարակվել են օրինակ նոր աշխարհաբար թարգմանությունները, վերահրատարակվել են մեր պատմիչների երկերի, կարող ենք տեսնել սասնածռել էպոսի նկատմամբ մեծ հետաքրքրություն, եւ գրախանութներում անդադ պահանջում են նոր հրատարակություններ էպոսի, եւ այս ուղությամ նույնպես աշխատանք կտարվում է, այսինքն այս փոփոխությունները իրականում դրական կարելի համարել, որովհետեւ այս ամեն ինչի կարիքը միշտ կա, եւ պարտադիր չէ, որ մենք այդպես միայն ճգնաժամային իրավիճակ միանգամայն համաձայն են, բայց այ արի
հրատարակիչներին այդքան չմեղադրենք, ինչու՞, որտեվ տարիների ընթացքում նույն 90-ականներին, 2000-ականների սկզբին տարբեր հրատարակիչներ հանդես եկան այդ տեսակ գրքերի հրատարակման այսպես նախաձեռնություններով, բայց շատ արագ սնկացան եւ ասպարեզից դուրս եկան, ինչու՞, որտեվ չկար ամենակարևորը, ընթերցողական պահանջարկը, որը հրատարակությունները պահելու, այդ մարդկանց վարձատրելու գլխավոր հենքն է։ Այնպես որ ահա այդ թե ինչ գրքեր կգերիշխեն շուկայում, սա իհարկե հրատարակչական նախաձեռնությունից զատ, նաև մեր ընթերցողների ճաշակի պահանջարկի արտացոլումներ լինելու ժամանակի եւ ոգեվիճակի հետ է կապված։ Այո, նաեւ դες օրինակ անցյալ տարի, երբ որ ուսումնասիրում էի եւ գրադարաններում պահանջված, հա, գրքերի ցանկը եւ ընդհանուր միտումը, տեսնում եմ, որ օրինակ արդեն հետաքրություն կա մեր պատմավեպերի հանդեպ։ Դες Սամվել պատմավեպը վերահրատարակվեց անցյալ տարի նոր շքեղ ինչ-որ ծանոթագրություններով, Աբովյանի Վերք Հայաստանին վերահրատարակվեց, Գևորգ Մարտպետունու արկա տպաքանակը շուկայում սպառվել է անցյալ տարի, պատմավեպ շարքը, որ կա տարբեր հրատարակիչների, դրանք նույնպես պահանջված են։ Սա ըստեղության վերադարձ է նաև այդ գաղափարախոսական առումով նաև արժեքներին։ Ինչու եմ ես այս շեշտում, որտեվ մենք այնուամենայնիվ որքան էլ միայն գրքից խոսենք եւ իրականությունից, չեն կարող նաև ցավով չփաստել, որ նախընթաց ժամանակներում, պատերազմից առաջ ժամանակներում տարբեր մակարդակներում ձևավորվել էր որոշակի հեգնական նաև պատկերացում եւ վերաբերմունք մեր պատնավիպասանության նկատմամբ, մեր մատենագիրների երկերի որոշ դրվագների նկատմամբ, հայտնվում էին գիտնականներ, օրիգինալ երևալու կամ չգիտեմ գիտական փաստեր շրջանառելու առումով սկսում էին կասկածի տակ դնել համեր ժողովրդի պատմության, այո, այս կամ այն կարևոր դրվագներ, որոնք բնական է բերում էր այդտեսակ գրքերի հանդեպ ուշադրության պակասի։ Մեկ այլ կարևոր հատկանիշ է, որ նույն օրինակ Գարեգին Նժդեհի երկերի հրատարակություններ եղան եւ շատ պահանջված են, Մոնթե Մելքոնյանի գիրքը տպագրվեց եւ շատ պահանջված է, Վազգեն Սարգսյանի գիրքը տպագրվեց եւ շատ պահանջված է։ Այս գրքերը մյուս կողմից նաեւ այն բանի վկայությունն են, որ հասարակությունը, ընթերցողը ի մասնավորի նաեւ կարիք ունի իր փնտրտուքների մեջ ստանալ, չասեմ ստույգ պատասխաններ միայն, այլ նաեւ ոգեշնչող պատասխաններ, որտեղ արի դա էլ չժխտենք, որ այդ գրքերի տված պատասխանները միշտ չէ, որ ստույգ են, բայց ամեն դեպքում այդ ոգեշնչողի գործառույթը նաև մեծ դեր է խաղում։ Այո, եւ այդ ոգեշնչումը ապրելու ուժ է տալիս, նոր վերականգնում է հավատը ժողովրդի, երկրի նկատմամբ, եւ նաեւ այդ անցյալի հետ կապն է ամրանում, որը իրապես կրկին եւ ոգեշնչող է եւ զորություն տվող է։ Սա հետաքրքիր բան է իհարկե, բայց անկախ տեղային, ուրեմն քաղաքական, սոցիալական այս խնդիրների, մենք կարող ենք իհարկե տեսնել եւ արձանագրել, որ գլխավոր խնդիրները հանգում են ավելի այսպես ուրիշ ավելի բարդ հարցերի, այսինքն հասարակությունը ինչպես է այս վիճակում հայտնվել։ Խնդիրը ոչ միայն ուրեմն այս տեղային հարցերն են, ընդհանուր բարոյականության, միմյանց նկատմամբ հանդուրժողականության, ազնվության, առաքինության շատ ու շատ հարցեր կան, որոնք տասնամյակներով կուտակվել են եւ բերել են հասցրել են ճգնաժամի։ Այսինքն եւ հիմա գեղարվեստական գրականությունը իմ խորին համոզվում եմ եւ վստահ եմ դու ես այդպես մտածում, շատ ու շատ էս հարցերի պատասխան տալիս եւ կանխում է այս խնդիրները, որոնք կարող են հանգել հենց այս բարոյականության ճգնաժամ։ Մենք այդ խնդիրները ժամանակին շատ քննարկել ենք եւ դու եւ ես բոլոր հաղորդումներին եւ մեր հաղորդումների ընթացքում եւ նախկին հաղորդումների, նախկին ելույթների ընթացքում ենք խոսել ենք եւ ժամանակին, երբ որ մենք այսպես կոկորտ պատրոլով խնդիրը ենք դնում այդ ընթերցանության մակարդակի բարձրացման, լավ գրքերի հրատարակման եւ դրանց չիրականացման հետեւում տեսնում էինք որոշակի աղետներ, մեր հասարակություն ինչպես շատ այլ դեպքերում այդ պահին համարում էր կամ համարում էր ինչ-որ հերթական զառանցանք եւ պարտադիր է փաստորեն, որ լինեն ինչ-որ էքզիստենցիալ իրավիճակներ, որպեսզի այդ ճշմարտությանը գա։ Ես կարծում եմ, որ այս իրավիճակից դուրս գալու եւ գրքի հետ հարաբերվելու մյուս կարեւոր գործառույթը մեր հասարակության մեջ պետք է լինի այն, որ ահա գիտակցի այն դերը, որը կատարում են գրքերը եւ այսու հետ դասական գրականությունը մեծ գրքեր է, այսպես ասած։ Այո, եւ այսու հետ պետք է ավելի զգուշ
հիմնավոր եւ ճիշտ ընտրի գրքերը եւ գիտեք ես դες մեր տակիր բաներ ասեմ ընթերցողի ճիշտ ընտրությունը նաեւ արժեքային տեսանկյունից շատ ավելի կբերի կանոնակարգելու մեր գրահրատարակչական շուկան որովհետեւ հրատարակիչները այս վերջի տարիների ընթացքում ակնհայտորեն չխուսափենք դա խոստովանել շատ հաճախ նաեւ անցել են որոնումների փուլով հա առաջարկել են միած սա փորձենք ի վերջո տեսնենք ինչ են ուզում էլի ես մեր ընթերցողները եւ դրանից է դա է պատճառը որ վերջին տարիներին նաեւ որոշակի ինչ որ լճացում կար հա շատ գրքեր բայց կոնկրետություն չկար 2021 թվականը այդ առումով հատկանշական է նրանով որ 2021 թվականին գրահրատարակչական դաշտի գրքերի ընտրության եւ հրատարակման մեջ կա որոշակի կոնկրետություն եւ թիրախայնություն դա շատ կարեւոր է։ Դուք ասացիք որ արդեն ծրագրեր կան հատկապես թարգմանական գրքերի դեպքում արդեն պայմանագրեր կան ժամկետների մեջ եւ թարգմանական աշխատանքներ կան բայց տեսնում ենք որ արդեն ինչ որ չափով կարեւոր է այդ ուժերը կենտրոնացնել եւ նաեւ ճիշտ բաներ հրամցնել հասարակությանը ոչ միայն գնալ պահանջարկի հետեւից այսինքն եթե մարդիկ պահանջ մեն միայն այսպես ասած մոտիվացիոն գրքեր որոնք իրականում մեծ մասամբ լինում են շատ բարձուն մոդայիկ լավ գուցե դա էլ լինի բայց այսպես երկարատև հեռանկարով իմ կարծիքով քիչ ազդեցություն են գործում եւ քիչ բան են փոխում կարող են շատ մոդայիկ լինել գրքերը բայց կարեւորը որպեսզի դասական արժեքներն էլ լինեն ինչպես մեր դասական գրականության կոթված անունները պատմավեպերի դեպքում եւ այլ գրքերի օրինակ հունահռոմեական անտիկ գրականության որ հրատարակիչները թեկուս ինչ որ վնասի բանով թարգմանում հրատարակում են օրինակ անցյալ տարի լույս են տեսել Արամ Թոփչյանի Գոհար Մուրադյանի թարգմանությամբ հրաշալի երկու գիրք Էվրիպիդեսի ողբերգությունները եւ Օվիդիոսի կերպարանափոխությունները էլի հավերժական գաղափարներ խորհուրդներ պարունակող այսպես դեզ դա շատ կարեւոր է որոնք բոլոր ժամանակներում կարող են նպաստել հասարակության առողջացմանը միանշանակ դες երբ որ մենք կարևորում ենք թեկուս Ես տեսակապանցի կանադարձով այն գրքերը, որոնք այդքան չենք ուզում կարևորած դինել, դրանք գալիս են այսպես առաջին պլան։ Երբ որ մենք տարին արժևորում ենք, մենք պետք է շեշտը դնենք իսկապես իրականացված մեծ գործերի վրա։ Քո թվարկած գրքերը իսկապես ֆանտաստիկ գրքեր են եւ որքան էլ հրատարակչական առումով այս պահին դրանք կարող են վնասաբեր լինեն, չծածած ասեմ, բայց ես վստահ եմ, որ մեր հրատարակիչների մեծ մասը գիտակցում է, որ ներդրում եւ այդ գումարների վերադարձը պարտադիր չէ, որ հենց գումարների տեսքով լինի, որտեվ գրքի ներդրումը ընդհանրապես մեր հասարակության մեջ նաեւ այլ տիպի ներդրում է, որտեվ եթե մի քիչ խորանանք, ես վստահ եմ, որ թարգմանիչները վստահաբար չեն ստացել այն հոնորարը, որին արժանի են, հա, կամ որին արժանի է այդ թարգմանությունը, բայց դա էլ իրենք համարել են իրենց ներդրումը։ Եվ տարվա ընթացքում օրինակ եթե ելի հիշենք լավ թարգմանությունները, ես կարծում եմ, որ 21 թվականը այդ առումով իսկապես շատ իսկապես ֆանտաստիկ տարի էր, որտեվ եւ գրքեր թարգմանեցին, որոնք միշտ ուզեցել են հայերեն լինեն, չեն եղել, օրինակ Խուան Ռուլֆոյի Պեդրո Պարամոն կամ Կամիլո Խոսե Սելայի Փեթակը, կամ օրինակ ինձ համար մի շատ կարևոր իրադարձություն տեղ ունեցավ 21-ին, վերջապես հայերեն ունեցանք Ուիլյամ Սարոյանի Ռոք Վագրան վեպը, որը նույնիսկ ռուսերեն չկա, եւ ընդհանրապես վերջերս էլի զրուցում էի գրախանութներից մեկի տնօրենի հետ, եւ մենք միասին մի հետաքրքիր բան փաստեցինք, ինքը որպես գիտակ գրքի ներկրման, հա այսօր Հայաստանում մեր հրատարակիչները կարողանում են թարգմանել եւ հրամցնել հայ ընթերցողին գրքեր, որոնք նույնիսկ ռուսերեն չկան, հա սա չափանիշ է, որտեղ մեծ շուկա է, գրքերը շատ արագ թարգմանվում են եւ այդ առումով ես կարծում եմ, որ իսկապես մեր գրահրատարակչական դաշտը հասել է մի շատ կարեւոր այսպես հանգրվանի եւ հրամցնում է լավագույնը։ Նույնիսկ ես մտածում եմ, որ եթե հիմա փորձեմ տարվա ընթացքում նույնիսկ միայն լավագույն թարգմանությունների ցանկը թվարկել, կեսը ես, կեսը դու, կդժվարանանք իրականում երկու հաղորդում կնարկեն եւ նաեւ կարճ անոտացիաներ տային, օրինակ Մարգրետ Միչելի կամ այո, կամուս շտաբները վաղուց պետք է լիներ հայերեն, բայց վերջապես այս տարի եղել է Միս Դելոյի, այո, եւ էլի շատ ու շատ գրքեր, որոնք մշտապես արդիական են, այսպես ասած, այսինքն իրենց այնտեղ արտարծող գաղափարներում հատկապես հակապատերազմական այսպես բանի երանգներ ունեն, մարդկանց հոգևոր ճգնաժամերից դուրս գալու որոշակի ուղղորդումներ են եւ խորհուրդներ ունեն։ Այդ շատ կարեւոր բան նկատեցիր, ինչն է հետաքրքիր այդ գրքերի պարագային, հա, երբ որ չգիտեմ, էլի ակամայ է ստացվել, թե ընտրությունը հատուկ է արվել, բայց այնուամենայնիվ, քանի որ թարգմանական գրքերը մի քիչ շուտ են ծրագրվում, ինչպես նշեցինք, ի՞նչ է տակիր, որ
այս գրքերի մի զգալի մասում իսկապես այն հոգեվիճակի հաղթահարման խնդիրներն է, որի մեջ մենք այսօր գտնվում ենք։ Նույն այդ Կամիլո Խոսեսելայի փեթակը, դա հետպատերազմյան Իսպանիան է, որը ձգտում է հաղթարել դեպրեսիան։ Պատերազմի բերած մարդիկ փորձում են փոխել իրենց շփման ձևերը, ահա նույնիսկ ագրեսիա ցուցաբերելով փորձում են հաղթարել սեփական ագրեսիաները։ Սրանք սրա շատ կարևոր բաներ են, որում ես պետք է նշեմ, որ նմանատիպ, այսպես ասած, քաղաքականություն որդեգրել է նաև ժամանակակից գրականությունը, որտեվ հետ կովիդյան, հետ պատերազմյան իրականության արձագանքը, օրինակ Հովհաննես Երանյանի Ապոկալիպսիսի ռեշտակները, գրքում Հրաչ Բեգլարյանի վեպում խեղված ողնաշարը, երկրի Հովի Կաֆյանի Կարմիր վեպում, հա, այդ պատերազմը, որը պետք է հաղթահարվի, հա, պրոբլեմներ, խնդիրներ, որը պետք է հաղթահարվի, դեպրեսիաներ, որը պետք է հաղթահարվի, եւ ի՞նչն է տակիր, որ նմանատիպ միտումներ ես տեսնում եմ նաեւ պոետական գրքերում, նույնիսկ այն դեպքերում, երբ որ դրանք նախկինում գրված բանաստեղծությունների նոր հրատարակություններ են, հա, օրինակ Անատոլի Հովանեսյանի «Գնում եմ Կորեմը»։ Բայց տեսնում ես, որ իրենց ընդհանուր տրամաբանության մեջ որքան ճիշտ են արձագանքում մեր այսօրվա հոգեվիճակը։ Եվ այս քաոսային իրականությունը փորձում են ներդաշնակել պոեզիայի լեզվով, կարելի է նշել օրինակ Նշան Աբասյանի «Ժողովածուն», էլի Հենրիկ Էդոյանի «100 սոնետը», որոնք նախկինում գրված սոնետներ են եւ նույնիսկ հրատարակված, բայց այս նոր իրականության մեջ, որտեղ այդ ներդաշնակության կարիքը կա, շատ ավելի արդիական են հնչում։ Օրինակ այդ հոգեբանական տեսանկյունից իրականից ճգնաժամի հաղթահարման ինձ շատ դուր եկավ անցյալ տարի հրատարակված եւս մեկ գիրք, մեր սիրված դերասան Վարդան Պետրոսյանի «Սկիզբ» վեպը, որը կարծես թե գրվել է մինչ պատերազմը, այս կովիդյան շրջանում, բայց իրապես ճանապարհները ցույց տալիս, թե ինչպես անհատը եւ նաեւ հասարակությունը սիրո, հանդուրժողականության, հավատի, աստունակատմամբ հավատի միջոցով կարող է հաղթահարել այս հոգեբանական դժվարությունները եւ այս ամեն ինչը տեսնել որպես փորձություն, որի միջով մարդը պետք է անցնի եւ ավելի կատարյալը դառնա։ Եվ ընդհանրապես գրականությունը ընդհանրապես գեղարվեստական մեծ գրքեր է, այսպես ասած, սիրված գրքեր համաշխարհային հռչակ ունեցող, միշտ միտված են դրան մարդու կատարելության հասցնելը, այսինքն մարդը կարող է այնտեղ ամենավատ ձևով ներկայանալ, բայց կարողանա հաղթահարել այդ ամեն ինչը եւ որոշակիորեն էլի ձգտել կատարյալի, որը նաեւ կեցության, շարունակականության ծերս գլխավոր պայմանն է, ձգտումը կատարյալին։ Այդ շատ կարևոր երևույթ է, տես մյուս առումով էլ հարցը դիտարկենք։ Այսօր նաև տեղ ունեցան վերահրատարակումներ 21 թվականին եւ նախկին թարգմանությունների եւ մեր դասական երկերի եւ անգամ ժամանակակից գրողների երկերի վերահրատարակություններ, բայց դրանք ընթերցվեցին այլ ձևով, հա։ Ես այս ընթացքում շատ-շատ կարևորում եմ երկու գրքի հրատարակություն, նրանց Մաթևոսյանի «Երկրի ջիղը» այդ վերնագրով գիրք հրատարակվեց, որտեղ ընդգրկված են Աշտան Արևը, Նանա Իշխանուհու «Կամուրջը», «Եզրին» եւ բնականաբար «Ծառերը» եւ Վանո Սիրադեղյանի «Դուռը» ժողովածուները։ Ինչու են սրանք կարևորում, հա, նաեւ գրականության ընկալման տեսանկյունից։ Միայն հարցը ինչի՞, թե ինչքան արդիական են այդ գրքերը, ինչքան կարևոր ասելիք կա այդ գրքերում։ Նաև տես մի հետաքրքիր երևույթի մեր շուկան, գրահրատարակչական շուկան արձագանքեց։ Մեր գրախանութներում վաղուց ուղղակի այսպես մասշտաբային չէին երևացել Հրանտ Մաթևոսյան, հատկապես Հրանտ Մաթևոսյան եւ Վանո Սիրադեղյանը ամենափնտրված է։ Այո, ամենափնտրված, բայց երբեք գրադարակներում չկա, եւ սա հոգեբանորեն շատ կարեւոր է, հա։ Ընթերցողը մի 10 անգամ մտնում է գրախանութ, պատտվում է այլ գիրք է ընտրում եւ ընթացքում հանդիպում է անունների, որ անունը պարբերաբար հանդիպում է, գուցե երրորդ, չորրորդ անգամ այդ գիրքը վերցնի, հա։ Եվ ես ցավով էի նկատում, որ մեր գրախանութներում ուղղակի ընթերցողը պատտվում է եւ Մաթևոսյանի գրականություն չի հանդիպում։ Սա հիմա էլի այդ վիճակի արձագանք է, մենք պետք է նաև սա շատ լավ գիտակցենք, եւ կարծում եմ հրատարակիչները գիտակցում են, որ անուններ կան, Եղիշե, Մովսես Խորենացի, հա, Էպոսը, Փավստոս Բուզանդ, Աբովյան, Ռաֆի, որոնց ներկայությունը գրադարակներում արդեն կարող է իրականություն փոխել։ Եվ շատ կարևոր է, որ դներես գրախանութներում դրանք առաջին պլանում լինեն եւ ոչ միայն լինեն, այսպես ասած, այդ նույն բեսթսելերները, թարգմանական, մոտիվացիոն գրքերը, այլ հենց գրախանութը պետք է իր համար որպես քաղաքականություն որոշի, որ առաջնահերթը այս գրքերը պետք է ներկայացնի։ Այո, դա էլ շատ կարևոր հանգամանք է, ընդհանրապես սա մեծ համախմբումի գործ է։ Ընդհանրապես, երբ որ խոսքը գնում համախմբման մասին, հա, ժողովրդի հավաքականության մասին,
մենք չգիտես ինչի միշտ դա պատկերացնում ենք բանակի տեսքով, հա, զինված եւ այլն։ Իհարկե գլոբալ պետք է բանակի տեսքով էլ լինի, որտեվ ընթերցող հրատարակիչ գրախանութ էս համախումբն էլ է բանակ։ Մենք այս տեսակ բանակների մասին եւս չպետք է մոռանանք եւ շահերից զատ, հա, կոմերցիայից զատ, բիզնեսից զատ, ես կարծում եմ, որ այլ դաշտը գրահրատարակչական դաշտի բոլոր մասնակիցներով եւ խաղացողներով պետք է համախմբվի, որովհետեւ սա շատ կարեւոր պահ է նաեւ մեր պետության համար, մեր ժողովրդի համար։ Այսօր կարող են ձևավորվել արժեքներ, որոնք անդառնալի հետքեր կարող են թողնել եւ ազդեցություններ վաղը մյուս օրը, եւ դրական, եւ բացասական։ Մենք պետք է համախմբենք, որպեսզի այսօր դրականը ի գործ դնենք, որպեսզի շարունակության մեջ քաղենք դրապատուղները միայն ու միայն դրական առումով։ Եվ այդ ճանապարհին հատկապես մանկական, պատանեկան գրականությունն եմ ես ուզում կարևորել։ Հա, բավական գրքեր լույսան, ես մեկը հիշեմ, որը ճիշտ է 20 թվականի վերջում լույս տեսա, բայց 21 թվականին ուղղակի իշխեց դաշտում արտաված Եղազարյանի վիշապաքարի գաղտնիքը։ Ինչն եմ ես այստեղ կարևորում, եթե նախկինում մեր գրողները որ փորձում էին պատանիների, մանուկների համար կամ ընդհանրապես ժամանակակից գրողը հետաքրքիր ինչ-որ սյուժե է ստեղծել, որը պիտի վաճառվեր, կոպիտ ասած, հիմնականում դիմում էին, ահա, ինչ-որ անանուն, ինչ-որ կամ ինչ-որ տարօրինակ անուններով հերոսների օտար տեղերից էին սյուժեներ բերում եւ այլն եւ այլն։ Արտավազդի գիրքը ինչով է կարևոր, որ էլի չգիտեմ ներքին մղումը եղել, որովհետեւ գիտեմ, որ շուտ է գրվել այդ վեպը, էլի այլ գլխավոր իմաստը այդ ֆենթեզի վեպի հենց հայրենասիրություն կարոզելն է, մեծ շրջապատող մշակութային արժեքների շուրջ, մշակութային արժեքների հանդեպ ուշադիր լինելն է։ Ես կարծում եմ, որ այն մյուս մանկական գրքերը, որ ստեղծեցին հատկապես հայ գրողների կողմից այս տարվա ընթացքում, ես Երազի Գրիգորյանի գիրքը տեսա, լույսեր տեսել, կարծում եմ նմանատիպ թեմատիկայի մեջ են արդեն եւ նմանատիպ արժեքներ պետք է քարոզեն։ Այո, իհարկե կարևոր բաներ ես ասում եւ հիմա եթե այդպես առանձին անդրադառնանք լույս տեսածելի շատ ու շատ գրքերի, կտեսնենք թե որոշակի ուղերձներ ունեն, որոնք կարևոր են այսօր եւ վաղը մեր ուրեմն այս որոշակի հոգեբանական ճգնաժամերի հաղթահարման, լավ երկիր կառուցելու տեսանկյունից հատկապես, բայց համապատակվենք երևի այսքանով խորհուրդ տվեցինք եւ մարտի կարող են գրախանութներ այցելել, հրատարակչությունների էջերը այցելել եւ այնտեղ տեսնել տարեկան, այսպես ասած, ամփոփում հաշվետվությունները, իսկապես լավ գրքեր են հրատարակվում, պետք է մի քիչ խիստ ընտրություն կատարել եւ միշտ հաշվի առնել, որովհետեւ մենք այն ենք, ինչ որ կարդում ենք։